Զի այդ բաժնեկցիմ Հովհաննու ավետարան 9-րդ գլուխեն, որում մեջ կտեսնենք շատ քեղեցիկ պատմությունը, պատմությունը, որ մեզի գտանի խոստումներու ստեղծագործության հետ կապված, փրկագործության հետ կապված, գտանի մեզի հավատքի օրինակ մտեսնելու եւ այդ հավատքի օրինակով շարժելու, որովհետեւ մենք իրապես պետք ունենք ճանչնալու, թե Տեր Հիսուս ինչ կուզե մեզմե, երբ մենք կսենք քրիստոնյա ենք, ինչ ստացած ենք եւ ինչպես պետք է ապրենք Քրիստոսով։ Եվ այս հատվածը եւ այս բացմությունը շատ լավ քեղեցիկ կերպով կբացատրի այս ճշմարտությունը։ Ուրեմն 9-րդ գլուխ Հովհաննու ավետարանեն առաջին համարեմ՝ իդի գարտամ Գողոսի իդ զնե գույրին բժշկության մասին։ Երբ Հիսուս գանցներ, դեսավ իդ զնե գույր մարդմը։ Աշակերտները հարցուցին իրեն. Վարդապետ, մեղքը որունն է, որ այս մարդը գույր ծնած է, իրն է, թե իր հորն ու մորը։ Ասիկա մշակութային, նույնիսկ գրոնական համոզումն էր իրենցքով, և իրենք կգարձեին, որ եթե մեկը հիվանդություն ունի, հիվանդոտ է, ընդհանրապես մեղ մգապված է ադոր։ Եվ ընդհանրապես մեկը, որ այսպես հիվանդություն ուներ մնայուն, միշտ ունեին այդ նայվածքը, որ մեղ կմգա։ Եթե նայենք աշխարի վրա գտնվող գրոններուն, եթե նայենք մշակույթներուն, անոնք ալ իրենց գարքին ասոր նման բացատրություններ ունին, և ընդհանրապես ամեն ինչ փանի մգգաբեն, և ընդհանրապես բացատրություն ալ չունենալով, շատ անգամ լուծում ալ չունենալով, իրենց ունեցած բացատրության ենթագա գաբրին, և իրենց համար այդ սխալ որոշումը գլա իրենց գյանքին ղեգը։ Եվ շատ անգամ մենք գիտենք, եթե փանիմը համարինք, փանիմը մեջ համոզված լինենք եւ ուրիշ բացատրություն չունենանք, գրնա իմ համոզումը սխալը լալով ինձի առաջարկված ճիշտը մերժեմ։ Եվ անոր համար շատ կարևոր կտեսնե Տերը իր Սուրբ Օքիով այս թասը մեզի դալու, որպեսի մենք չլա սխալ համոզումով, սխալ կաղապարով և մտայնությամբ իր մեկ հալիկ լավը, որ ինք խաչին վրա պատրաստեց, որ ես և թունը ստանանք, հանգարց մերժենք։ Բադահած է ձեզ մեկը, որ սխալ կաղապար և գարձիկ ուներ փանիմը շուրջ, և այդ պատճարով ինգրեն առաջարգված լավը մերժեց օրին մեկը։ Կան ու մեկ ունեցած այդպես փորձառությունը, շատ անգամ մեր ցանկերում մեջը մենք խաղապարիմը բռնված գլանք, ուշ կարթնանք, դարիկնից մեծնալեն, իդ կարթնանք, նոր քիդության արիթմը լալեն, իդ կարթնանք, որ մենք սխալ քիդակցություն ունեինք, բայց արդեն մինչ այդ լեցուն լավ բաներ գործընծուցի, որովհետև բռնված եմ իմ սխալ խաղապարիս, ուրեմն մարդիկ դագավին ներգայիս աշխարի վրա գաբրին առանց ճանչնալու, թե Աստված ինչ առաջարկեց Քրիստոսով մարդկության։ Մարդիկ դագավին չեն գիտեր, նույնիսկ հավատացյալներ եւ քրիստոնյաներ, որոնք քրիստոնյա կոչվին, ներքնաբես չեն գիտեր դագավին, թե Աստված ինչ դվավ մարդկության Քրիստոսով։ Շատ քեշ մեկ չունին գսկալու, եթե հանգարց պատահի, որ մենք ալ ունեինք այդպես բան, որովհետև բոլորս ալ այդպես պայմանները անցած ենք, նույնիսկ Տեր Հիսուսի օրերուն և իր համբարձում են Սուրբ Օքին քալեն, երբ եկեղեցիները լեցվեցան Սուրբ Օքիով, Գորնտոսի եկեղեցի իմպես, որ Սուրբ Օքիով լեցված էր և բարքևները կգործած էր, իրենց նամակ կերտա բացադրելու համար, որ ինչպես պիտի հավատան տիրոջ, Եփեսոսի եկեղեցի նման եկեղեցիմը, որ սիրով լեցված էր, և շատ կսիրեր Հիսուսին գսե, անոր նամակ կղրգվի, որ ճանչնատ էինք Հիսուսով ինչքան զորավոր է, ինչքան ուժ ունի, և ինչպես գրնա թեմ տնել գախարտներուն, փախտակուշակներուն և անոնց մե եկած հարցագումներուն, որովհետև չէին գիտեր։ Եվ որովհետև չէին գիտեր, Բողոսին կհարցնեին, Բողոս, արդյոք մենք մենգալ գախարտությունով, գախարտություն ունողներուն թեմ ելենք, ոչ թե Հիսուսով փամը գրնան գնել։ Ինչու՞, դեսան Հիսուսը փարի է, խաչին վրա մեռած է, լավ, ուրեմն Հիսուսի նրաց գործը հանձնիվ հավիտենականության համար մեզի գոգնե, աշչար մարդոց մեջ փարի Հիսուսը չի կալեր։ Ձեզի պամը ասեմ, Հիսուս մրնչացող քառնու գնե։ Քիչը դարօրինակ է, որովհետև միան արույցը կմրնչա, քառնուկը չի մրնչար, բայց Հիսուս մրնչացող
քառնուկն է։ Եվ հետևաբար Անիկա քառնուկի պես զոհվեցավ, բայց արույցի պես կթակավոր է, ամեն։ Եվ հետևաբար մեր ցանկերու մեջ Հիսուսը լավ ճանչնալը ամենակարևոր բանն է։ Ինձ համար իմ ցանկից մեջ ամենաբատվավոր բանը, որ ունեցա, այն օրն էր, որ Հիսուսը ճանչա։ Ամենաքեղեցիկ քաղցը հսկացումը, որ կունենամ, այդ բահուն է, որ ես Հիսուսին հետ հաղորդակցություն ունենավ իմ սրտից մեջ, ինքը իր քաղցը ցայնով, քաղցը հոգիով ապրումը կստեղծե։ Առաջնորդություն ու գուտը ամենաբարձ իսկ առաջնորդությունները, ամենաքեղեցիկ բանն է, որ այդ օրվան վրա գդիրե եւ ես գաբրիմ։ Եվ եթե պարաշագերտները գուկան այսպես հարցումը գհարցնեն Հիսուսի եւ գփանան Հիսուսի սրդին մեջի աղբյուրին բոլոր թրները, որովհետեւ Հիսուս իրենց ճշմարտությունը հայտնե, որուն համար ինք աշխարհ եկած էր, եւ ինքը հետեւյալ պատասխանու գուտա դեր Հիսուս. «Մեղքը ոչ իրն է, ոչ ալ հորն ու մորը»։ Ուրեմն գսե ոչ ասոր մեղքն է, ոչ անոր մեղքն է։ Ես կհավատամ այս էր միտքը, որ ընդհանրապես ասել գուզեր, որ այս բզդիգը այսպես ձնելով կամ այս դղան մարդը այս ցև ձնելուն պատճառը ուղագի հորը եւ մորը մեղքը չէ, որով հետեւ երկրի վրա մեղքը մտնել են իդ մահը դիրած է, մահկանացուն դիրած է, մարդուն փնության խառնված է, մարդը գրնա ձնիլ արդեն հիվանդոտ, գրնա ձնիլ դգար, գրնա ձնիլ անդամալույց, գրնա ձնիլ գույր, գրնա ձնիլ խուլ, գրնա ձնիլ համր, եւ հետեւաբար մարդիկ գրնան այս ներկա աշխարի վիճակին, հոսանքին մեջը իրենց վիճակներ ունենան, ինչպես մենք բոլորս գիտենք։ Եվ անգեի հետ կշարունակելով գսե, գույր ծնած է, որպեսի աստծո զորությունը հայտնի ըլլա իրմով։ Ուրեմն իր մտքին մեջ հետևյալ ունի, որ այո, աշխարը գհրամցնե մարդուն նոր ծնածիմը, գնայիս, որ լեցուն հիվանդություններով ծնած է, եւ ինչպես քեզ կսկաս, որ նոր ծնածմը, ասոր մեղքը ինչ է, որ ասքան պիտի դարաբի, եւ աշխարը անգե ավելի լավը չունի այլևս հրամցնելու, որովհետեւ մեղքի մեջ սուզված եւ թաղված է։ Բայց գուկա ասելու, որ գույր ծնած է, որբեսի աստծո փառքը անոր վրա երևի, սա կնշանակե, որ ուրեմն աստված խոսողին միջոցով պատրաստած է փամը, որբեսի ընե դարբեր փամը, որ այս աշխարը չունի, այս աշխարը չի գիդեր, այս աշխարը չի գրնար այդպես բաննել, որբեսի աստված փառավորվի այդ գույր ծնած մարդուն բժշկության միջոցով։ Սա կնշանակի Հիսուս գուկա ասելու, որ այո, աշխարը իր ցև ունի, աշխարը իր ģերբ ունի, իր հասկացողություն ունի, իր լուծումներ ունի, բայց աստծո թակավորության լուծումը լման դարբեր է։ Աշխարին լուծումները հարկելով բոլոր լուծումները, որ գրնան օգտակար լալ մարդոց, սահմանափակ են, միշտ դեղ մգա, որ իրենք չեն գնար անգե անդին երտալ, փամ մգա, որ չեն գրնար անգե անդին ընել, բայց Հիսուս գուկա առաջալգերու աստծո ցևը, որ բոլոր ցևեր են դարբեր է, աստծո մեծության, սրբության, արդարության եւ սիրույն կապված է, եւ երբ անիգա ընե, բիդի որ աստված փառավորվի։ Հովհանու 15:8-ին մեջը գտեսնենք, երբ կսե թուք բարգևները կործածեք, անով աստված բիդի փառավորվի։ Ուրեմն դեր Հիսուս կխոսեր կամ իր մտքին մեջ ուներ կամ գուզել բարձել, ինչ որ հարաճորդ համարները բիդի ասեն, բժշկությունը, որ այս մարդուն բիդի ըլլար, որ աստծո գամքին համացայն բժշկություններ, եւ Հիսուս եկա ծերադիկան ներգայացնելու, որովհետեւ մարդիկ գիտնան, որ աստված ոչ գգապվի, ոչ դժվարության արչև ձունգի ուկա, ոչ մեկ դժվարություն գրնա սահման տնել իրեն, ինքը իր ցևը եւ միջամդությունը ունի, իր կործը ընելու եւ ամբողջացնելու, եւ իր կործը կամբողջանա Հիսուսով, որ գխոսեր այդ բահուն։ Ուրեմն անգե հետ կը գսե, այնքան ադեն, որ ցերեկ է, ինչպես գիտենք, ցերեկ է, բոլորս լույսին տակ կկալենք մեր կործերը, գնենք ինչ որ բիդի ենք, պետք է գադարեմ զիսղր գողին կործը, սա կնշանակե, մինչև այն ադեմ, որ ժամանակն է, որ ես աշխատիմ, բիդի ընեմ, որպեսի մարդիկ լավ դեսնեն, լավ ճանչնան, լավ հասկնան աստծո գամքը, երկնքի թակավորության գամքը, եւ հետս հետ կդեսնեք ինքզին կպատրաստե այդ մարդը բժշկելու։ Այդ խոսքը ինձի այդ իրավունքը գուտա, եւ նաեւ քեզի իրավունք գուտա ասելու, մինչև այն ադեմ, որ ես երկրի վրա եմ, դիրոց զավակն եմ, անոր ներգայացուցիչն եմ, անոր մարմինին անդամն եմ, իր բարգևները ցանկիս մեջն են, ես պիտի որ ծարայեմ, որպեսզի աստված փառավորվի, որովհետեւ ուրեմն մինչ աստծո կործը գնենք, որ այս աշխարը չի գրնարնել,
Աստված գբարավորվի երկրի վրա եւ մարդիկ գրնան լավ հասկանալ եւ դեսնել թե ով է իրապես Աստված, ինչ է Աստծո Պապակը եւ ով է Հիսուս եւ ինչ կնե։ Գիշերը գուկա, երբ ոչ ոք գրնա աշխատիլ, քանի թեր աշխարի մեջ եմ, աշխարի լույսն եմ։ Քեզի լավ լուր մտամ, եթե Հիսուս այսօր երկինք ելավ, բայց ինքը երկինք չելած, լուծեց այն հարցը, որ երբ ինք երթա, մենք աշխարի մեջ առանց իրեն չմնանք։ Ամեն։ Նախ Սուրբ Օքին ղրգեց եւ յետ ինձ եւ քեզի ընդրեց, որ աշխարի մեջ իր ներգայացուցիչը լանք։ Սա կնշանակի Հիսուս բնավ չբաքսեցավ աշխարեն։ Բացի չբաքսեցավ աշխարեն, բացի այն 10 օրերուն, որ ինք համբարձավ Դագավին Սուրբ Օքին չեր եկած։ Միան այդ օրերուն մեջներ, որ Դագավին եկեղեցին, որպես եկեղեցի իր մարմինը լալու կորձին ամբողջական վիճակը չուներ, բայց երբ Սուրբ Օքին իջավ, գնկվեցան հավատացյալները եւ դարձան Քրիստոսի մարմինին անդամները եւ Գաբրին ներգայացնելու համար Հիսուսը, ուրեմն մինչեւ այն ադեմ, որ գսես աշխարի մեջ եմ, ես աշխարին լույսն եմ, հետեւաբար թուն Քրիստոսի մարմինին անդամը լալով, ինչպես Աստված աշունչը գսե, այսպես գսես մինչեւ այն ադեմ, որ ես աշխարի մեջն եմ, ես աշխարին լույսն եմ Քրիստոսով։ Ամեն։ Շադեր գամուչնան, շադեր գսեն, չէ, ես ով եմ, ես ամբիդան ծարայեմ անանգվան, թուն չնեսն է սխալես, որովհետև գանչված ես ադիգա անելու, անոր համար հբարդություն չէ ադիգա, թուն բեք չունիս հբարդանալու, թուն բարդականությունուդ պետք է ենես։ Եվ հետև ապար, եվ որ ես և թուն գսեմ, որ Քրիստոսի ներգայացուցիչն եմ, պետք է իր լույսը վարած ապրիմ և կործեմ, ասիգա իր պապակն է, ասիգա ասել է ետք, թկեց կետին, թուքով ծեղ շինեց և ձեպեց գույրին աչկերը, Եվ սավանոր քնա եւ աչկերդ լվա սելովամի ավազանի մեջ։ Սելովամ կնշանակե ղրգված։ Զարմանալի է, որ ինչու Հիսուս մարդուն բժշկելու համար այս կորձը ըրավ։ Գրնար մեկ փարը սել մարդուն աչկերը կբացվեր։ Գրնար ցերկերը դնել աչկերը կբացվեին։ Ինքը լեցուն ուրիշ ցևեր ուներ, ինչու համար իր թյուկը կորձածեց, ինչու համար քեդին թյուկեց, ինչու համար ցեղ շինեց, ինչու համար աչքին դրավ եւ խեղճ գույր մարդուն ըսավ, որբեսի քալե բավական երկար ճամփամը երտա դեպի Սելովամի ավազանը, բադերուն զառնվելով, ասորանոր օգնությունը խնդրելով, որբեսի հոն աչքերը լվա։ Ինք չգա փամու որ գնե առանց նպատակի։ Մեգումը թյուրքը կներգայացնե իր մեջի DNA-ը, կարծես Հիսուս կներգայացներ իր աստվածային ինքնության մեկ բաժինը, գամքը եւ նպատակը, եւ ինչպես Աստված սկիզբեն իր փափակով, իր սիրով հողեն մարդը շինեց, ոչինչեն մարդը շինեց, այնպես եւ Հիսուս թքեց հողին վրա եւ վերաթարցուց մարդուն աչքերուն վրա այն հրաշակորձ զորությունը, որովհետեւ գույր ծնած էր, չուներ ծնունդեն այդ կարողությունը, դեր Հիսուս ցույց տվավ Աստծո ստեղծագործ զորության երևիլը մարդոց միջև, Աստծո թակավորության քալը եւ կորձի սկսիլը մարդոց միջև, եւ դեր Հիսուս նույնպես գուզե այսօր, որ մենք իրեն մեր ցանկերեն ներս ընդունելով, գհավադամսելով, հավատացյալ եմսելով, գագնգալե, որ մենք մեր առօրյային մեջ ջանչնանք այդ թակավորությունը, հրավրենք այդ թակավորությունը մեր առօրյայի մեջ եւ սկսենք անոր բդուղը քաղել։ Հեշտ չէ, որ մեկը իր բարդեզի մեջ ցանե փամը, պետք է որ ցանելեն յետքը, հոգդանի ժամանակ դրամատրե եւ սպասե ժամանակը, որբեսի բդուղը ուտե։ Մենք շատ անգամ աղոտ մգնենք եւ գսենք, «Է, ինք չոկնեց թող իր գամքը, լավ գերտանք ուրիշ բաներու մեջ գլուծում գտնենք»։ Չենք արդոներ, որ մենք վարժվինք հոգևոր ցանկի մեջ, լանք ըսկայուն դիրոջ հետ հաղորդակցություն ունենալով առնենք, ինչ որ ինք մեզի խոստացած է, եւ գտարնանք քաղճ հավատացյալներ, գհավատանք, բայց մի անասկան մենք մեր գլխուն ջարին գնայինք, դերը լեցուն փարիկներ ունի մեզի դալու համար։ Ես չեմ գնար հաշվել այն փարիկները, որ դերը ինք ցանկիս մեջ կբերե։ Ընդհանրապես մտածելու ժամանակս, երբ այս մասին մտածեմ, գհամացայինիմ Սամոսողին այդ խոսքին, որ եթե համրեմ, փարիկները ծովու ավազեն ավելի են։ Իրապես կրնաս դեսնել, ինչպես Աստված քեզի գբահե, ինչպես Աստված քեզ գոգնե, ինչպես Աստված քեզ գբարձրացնե, քեզ գուղե, ցանկիդ մեջ տեսակավոր հաջողություններ գբերե, որովհետև իր խոստումներուն թուրը ցանկիդ մեջ բացած ես։ Եվ այս գույրը կնած սկսե, աչքերը լված, երբ եւ երբ վերադարձավ, արդեն կդեսներ։
Դեր Հիսուս վերջին կարևոր գետ մնալ, որ գտեսնենք հոս կբարձե մեզի, որ այս մարդը, որ գույր էր, հոժարեցավ և հավատքով շարժեցավ այս մեկը ընելու։ Ելավ իր գույր վիճակին մեջ, հնազանդեցավ այն մարդուն, որում պնավ չեր դեսաց, որում ոչ դեսք գիտե, ոչ անոր վրայով բավարար դեղեցություններ ունի, հնազանդեցավ այն խոսքին, որ իրեն ասավ քնա և լվացվե։ Ելավ և ճամփա ելավ և քնաց իր գույր վիճակին մեջ, մինչև Սելովամի ավազանը լվացվեցավ և սկսավ տեսնել։ Շատ անգամ մենք պետք ունենք դիրոջ խոսքը առնելով ճամփա ելնելու։ Այս մարդը Հիսուսին չտեսավ, բայց հավատաց իրեն։ Ես և դու դիրոջ խոսք ունենք, պետք է հավատանք այդ խոսքին, որ ինք խոսած է մեզի։ Եթե հավատանք, պիտի որ փարիկները քաղենք մեր առօրյային մեջ, մեր գյանքի մեջ։ Հետևաբար, սիրելիներ, միշտ այսպես փաստերով չկալենք, փաստեր ուզելով չկալենք, հապա կալենք հավատալով, որովհետև Տերը գակնգալ է, որ մենք իրեն հավատանք, ուրիշ առիթով գույրեր եկան և գուզեին, որ բժշկվին, և Տերը իրենց ասավ, ինչ կուզեք, կուզենք, որ տեսնենք, և իր ձեռքը անոնց վրա դրավ, ասավ, ձեր հավատքին բես ըլլա ցեզի։ Ձերքը թրավ, օրհնությունը տվավ և կարծես ասավ, որ հիմա քո հավատքը գորոշ է, եթե պիտի առնես, և անոնք բժշկվեցան, որովհետև հավատացին Հիսուսի, ասացին, մեր կյանքի մեջ հավատքը պետք է կորձնականը լասիրելիներ, կորձոն հավատք պետք է ունենանք, և պետք է ադոր համար մենք աշխատանք տանինք, լա մեր ընթերցումներով, լա մեր աղոթներով, մեր կյանքի մեջ Հիսուսին համար դեղը ընդարձակելով։ Մենք կգարտանք Թագավորած 4-րդ Թագավորած գիրքի մեջ գար գինմը սունամացի, որ լավ հարուստ էր և գիտեր, թե Եղիսե մարգարեն Աստծո մարդը ժամանակ առ ժամանակ գանցներ այդ դեղեն իր ճամփորդություններու ընթացքին, ամուսինին հետ խոսեցավ, ասավ, եկուր այս Աստծո մարդուն համար սենյակ մշինենք մեր բարիսպին վրա։ Բարիսպին վրա, այսինքն մենք ինչ որ ունենք մեզի կտեսնե։ Բարիսպին վրա։ Եվ ամուսինին հետ հոժարելով դեղը շինեցին, պատրաստեցին, ոչ մի անգամ նստի, կա, նստի, աշխատի, քնանա, ամեն պետքերուն հոգացին, որ ինչքան կարելի է Աստծո խոսքը ունեցող մարդը այդ դունին մեջ իրենց հետ երկար մնա։ Եվ երբ Աստծո մարդը գուկար, իրեն խոսեցավ, ասա, մենք քեզի դեղ պատրաստերենք եգուր և մեր դանը մեջ մնա, ամեն անգամ, որ գուկաս, ասիկա, քեզի կպատկանի։ Եվ արիթով մը աս գնոջ, աս նվիրվածությունը, Աստծո խոսքը փնտրելով իր դանը մեջ դեղ դալը, կարծես Սուրբ Հոգին ներշնչված, թբավ Մարգարեին սրդին, և Մարգարեն հարց տվավ, հարցուցեք այս գնոջ, ինչ պետք ունի, որ իրեն համար Աստծուց մեջ խնդրեմ, որ իրեն համարնեմ։ Բարդագանը սկաց Աստծո մարդը, որ խոսք ունի իր մեջ դիրոջ խոսքը, այդ գնոջ, գինը պամը չուզեց, նույնիսկ երբ հարցուցին, գինը ասավ, փառք Աստծո, մենք ամեն ինչ ունինք, պանիմը գարիկը չունինք, բայց իր ձարան քեզին ասավ, զավակ չունի, թող զավակը լա իրեն։ Եվ Մարգարեն խոստացավ և իրենք զավակալ ունեցան։ Եվ որ զավակը ունեցան և զավակը դժվարության մեջ անհանգիստ եղավ և վերջը նույնիսկ մերավ, այս գնոջ հավատքը չբաքսեցավ Աստծո մարդուն հանդեպ, թեև իրեն խոսեցավ, բայց չբաքսեցավ, ճամփա ելավ գարմեղոս լերը երթալու և հանդիպելու Մարգարեին։ Երբ ամուսինը հարցուց, ուր գերթաս այս ժամուն, ասավ, պամը չի գա երտա Մարգարեին պիտի տեսնեմ, չսավ դղան մերավ, մազերը չպետեց գիտեր, որ ինքը Աստծո խոսքին երբ երթա, որ Մարգարեին մեջն է իր դղան ողջ դուն պիտի վերաթարնա, հոդած պիտի չվերաթարնա։ Եվ հետևաբար ճամփա ելավ գինը և քնաց մարդունքով և Մարգարեինքով, և Մարգարեն դվավ քեզին կավազանը, ասավ, քնայ բզդիգին վրա թիր։ Եվ օրենքով պետք է ինքը բարև չի դար մեգումը, հավատքով կար, բայց քեզի շատ հավատքի հետ կապված մարդ չեր, ավելի նյութաբաշտ մարդ էր, անոր համար հարցը չհաջողեցավ, Մարգարենալ յետևեն եկավ, գնոջ թելատրանքով և բզդիգը հարություն արավ։ Այն գինը, որ զավակ չուներ, զավակ ունեցավ, այն գինը, որ զավակը մերած էր, զավակը հարություն արավ, որովհետև Աստծո մարդուն
հետ գաբուներ իր դանը մեջ աստծո հետ խոսելու պայմանները փոխելու մահվան թեմ տնելու ամլության թեմ տնելու լուծում ուներ իր դանը մեջ եւ մեր ցանկերում մեջ երբ աստծո խոսքը գտնվի մենք լուծում ունենք Երբ Հիսուս Քրիստոս մեր յանքին մեջն է, մենք լուծում ունենք մեր հարցերուն։ Հետևաբար չլա սիրելիներ, որ մենք Հիսուսին միայն անունով գոչված ենք եւ իրեն սենյակ մտված չլանք։ Չլա որ իրեն սենյակ մտված ենք անգույնի սենյակը, որ դուրսի դուրեն գանցնի սմիան։ Իրեն դանք սենյակ, որ ինքը դունին մեջ ամեն անցուդարձը տեսնե։ Դունին անցուտարցին մեջ իր բաժինը բերե։ Ինձ ես ասի գարածը ցխալ եք չենես։ Եվ ես հոժարի մանոր։ Իրեն դեղ դամ դունին մեջ, թող որ իմ դանս մեջ, սրդիս դունին մեջ ավելի բաժին ունենա Տեր Հիսուսը, քան ես։ Որովհետև ամեն բաժին, որ ես իր մով ունիմ, ավելի հաճող եւ լավ ունիմ։ Հետևաբար այդ դանը մեջ հրաշք եւ հրաշքի ուրախություն եղավ եւ գավադամ որ մեր ցանկերում այդ շատ ավելի մեծ հրաշներ պիտի ունենանք դիրոճմով եթե հավատքով շարժինք այս մարդը լվացվել են յետքը դեսնելով եղավ եւ դեսեք համարը ինչ կսե թրացիները եւ անոնք որոնք նախաբես դեսած էին գույրը թրացիները բոլորս գիտենք թրացի ինչ ասել է Ցայնեն գիտենք դրացին, շուկեն գիտենք դրացին։ Խոսած ցևեն գիտնանք, որ ինքն է։ Դրացիները եւ անոնք, որոնք իրեն դեսած էին, գսեին, որ գմուրար, ասիկա չի այն մարդը, որ գնստեր ու գմուրար, ոմանք գսեին ինքն է, ուրիշներ գսեին ոչ, ինքը չէ, այլ իրեն նմանող մեկն է։ Բայց ինք գսեր մարդը, ես եմ։ Ես եմ այդ գույրը, թրացիները չէին ճանչնար, ոչ թե չէին ճանչնար, որովհետև մարդուն դեսքը փոխվեցավ։ Չգրցան հավատալ, որ այսպիսի հրաշ մգրնա Ալլալ, ասին վստահ հապար, այսօր աչքերը բացվեցավ, վստահ հապար այս մարդը ուրիշ մեկն է, որուն աչքերը բաց է, բայց շատ գնմանի, Ան մուրացկանին գտեք մուրացկանը։ Վստահ մուրացկանը ուրիշի չի գտնեին։ Չգրցան հավատալ, որ գրնա այդպես հրաշք մըլլալ։ Եվ ճիշտ այսօր ներկա օրերուն, եթե ես Հիսուսի գհավատամ, եւ դուն Հիսուսի գհավատաս, բեք չէ այնպես լա, իմ մեջս ցայն մը, որ չի գնարելալ ասանք բաները լա այսօր։ Անիկա սատանային կորձն է։ Որովհետեւ ոչ մեկ թարու մեջ ոչ ոք գրնա հրաշք կնել բացի Հիսուս։ Ոչ ոք առանց բացառության եկեղեցու առաջին օրեն մինչև այսօր եւ մինչև վերջին օրը ոչ ոք ոչ մեկ հոգևոր հայր ոչ մեկ ճկնավոր ոչ մեկը գրնա իր ուժով հրաշ կնել բացի Հիսուսին ամեն մարդ ինչ որ գրծավնել Հիսուսով գրծավնել հետեւաբար եթե ամեն ժամանակներում էջ ընողը Հիսուս է Այսօր ալ ուրեմն նույն Հիսուսը գրնա անել, ամեն։ Գմնա որ ես եւ դուն հավատանք այդ Հիսուսին։ Գմնա որ մենք դարօրինակ չի դեսնենք, աշխարհեն աստված չլան գսելով, որ անգարելի ասանք բաներ այսօր չլար, ժամանակ մի եղավ իմա չլար։ Ես եմ որոշողը։ Որ չլար։ Իրականությունը դարբեր է ներգայիս աշխարի վրա միլիոններով մարդիկ կփժշկվին։ Դիրոջ շնորհքով։ Ոչ թե որովհետև մարդիկ հադուկ մարդիկ են, որովհետև դերը սուրբ է։ Դերը խոստումին դերն է։ Դերը արդար է, եւ ով որ իր կորձիկները կկործածե հոգեոր, անոնց արդյունքը պիտի որ քաղե եւ անոնց պիտի փառավորվի Աստված։ Հետեւաբար պիտի խնդրեմ որդուն դիրոճն այս հավատքով, հավատաս որ քու դերը գրնա քու ցանկիտ մեջ բժշկություն ունել, հաճողություն տնել, օրհնություն տնել։ Սատանան զորավոր չէ քու դիրոջ մեջ ավելին եւ եկչունիս քու դի քու ցանկիտ մեջ սատանային համար ավելի մեծ հրճագում ունելու ես ձոծրակի ցավ կունենայի եւ միշտ իմ հայրս ձոծրակի ցավ կունենար ինքնաշարժ որ մտնեինք գսել չլա բադուհանները փանակ որովհետեւ երբ որ բադուհանները յետևը մենք փանայինք Եվ հովը զառներ իր ծոծրակը կփռնվեր։ Եվ մենք շարունակ իր լսած ենք ամեն անգամ որ հով զառնե, հովին դեղը չի գնար ինքը, սկուշ կլա, անցերոց կտնե, կարևորը հովը չզառնե իրեն, որ ինքը ցավ չունենա։ Եվ այս պատմությունը անուղագի օրենի մեջս
դպավորած էր ինձի եւ ես ալ երբ երդասարթեի երդասարթական իմ օրերուս մեջ հովը զառներ ցավ գսկայի եւ սկսած էի իմ ցանկիս վրա անուղագի օրեն հրճակել գերեւի ես ալ բաբայիս պես ցավ ունիմ ձոզրագի գերեւի ժառանգական է ես ալ ցավ պիտի ունենամ եւ Գարցես սկսած էի որոշել հրճագել եւ իմանցս հանցնել այդ ցավին, որովհետեւ գիտությունը չունեի եւ դժվար բան մնալ չէր գիտությունը, բադահականորեն ուրիշ ցավ ունեցա եւ թեղարանեն թեղատ մգարնեի, թեղակորձը սա որ նայր ասոր համար հադուկ բան մգարնեն 2-3 ամսվա վրա, որբեսի այլևս նորեն ցավը չի գա, որովհետեւ փորփոքում մգլա դեղը միշտ գլա, իմ խեղճ հայրս իր ամբողջ կյանքը Ադ գիտությունը ունենալով դարաբաց էր այդ մեգեն։ Եվ ես բադահական օրենքիցա։ Քանի օքեդս է, ես իմ վրաս գհրճագեի, որ ինչպես հայրս գերեւի ես ալ այդպես եմ, բայց իրականությունը այդ չէր։ Տեր հրաշքով չազատեցա։ Բնական միջոց մնե որ գար եւ ազատեցա։ Շատ անգամ մենք մեր վրա այսպես բիդակներ կփակցնենք, որ վերջ ասասանք մի դլա։ Այս հարցը այսպես մի դլա։ Մեկ բան երբ Հիսուսի կաս ամեն բիդակները անե։ Վերջ։ Երբ Հիսուսի գհավատամ, իր հրացներուն գհավատամ, ուրեմն փոփոխություն պետք է ունենամ իմ յակիս մեջ, ամեն, որովհետև Հիսուս գրնանել։ Կարևոր չէ, որուն ցերքով գնե, այդ անձը ոչինչ է, ուրիշել լավ չէ, միայն Հիսուս գրնանել։ Հիսուս իր բարգևները կգործածե իր ծառաներուն միջոցով, որոնք ծառաներեն հավատարմաբար կծառայեն Հիսուսին։ Եվ մենք պետք ունենք այդ մեգը առնելու, ընդունելու, որ մեր ցանկերում մեջը օրհնվինք եւ անով փառավորենք մեր Աստվածը, ամեն։